Ֆոբիան վախի անկառավարելի վիճակն է։ Աշխարհում ավելի քան 10 միլիոն մարդ տառապում է ամենատարբեր ֆոբիաներով. Վախ փակտարածություններից կլաուստրոֆոբիա, վախ սուր առարկաներից օքսիոֆոբիա, վախ բարձրությունից հիպսոֆոբիա և անգամ վախ վախենալուց ֆոբոֆոբիա։ Տարօրինակ ու անհասկանալի վախերից զերծ չեն եղել նաև բազմաթիվ հայտնի մարդիկ։ Ջորջ Վաշինգթոն։ Ջորջ Վաշինգթոնը ԱՄՆ-ի առաջին նախագահն էր, խելացի և հզոր մարդ, ով սակայն ողջ կյանքում վախենում էր ողջ-ողջ թաղվելուց։ Այս վախն անվանում են տաֆեֆոբիա։ Այն Վաշինգթոնի դեպքում ավելի վառ սկսեց արտահայտվել հատկապես կյանքի վերջին տարիներին, իսկ 1799 թվականին նա ստիպեց իր օգնականներին երթվել, որ իր մահից հետո նրանք կսպասեն 2 օր, ապա նոր կզբաղվեն հուղարկավորությամբ։ Նապոլեոն Բոնապարտ։ Այս մեծ առաջնորդին նկարիչները հաճախ են պատկերել սպիտակ ձիու վրա նստած, բայց որքան էլ տարօրինակ հնչի, նրա ֆոբիան կապված էր հենց սպիտակ ձիերի հետ։ Հոգեբաններն այստեղ միանգամից 2 ֆոբիա են տեսնում՝ վախ ձիերից, հիպոֆոբիա և վախ սպիտակ գույնից, լեյկոֆոբիա։ Նապոլեոնը իրականում երբեք սպիտակ ձի չի ունեցել և նկարների միջոցով հավանաբար փորձել է կոծկել իր վախը։ Ալֆրեդ Հիչքոն։ Ալֆրեդ Հիչքոնը հոլիվուդյան հայտնի դերասան էր, ռեժիսոր, պրոդյուսեր և նա տառապում էր օվոֆոբիայով, այն է սարսափելի վախենում էր ձվերից։ Նա կյանքի ընթացքում ոչ մի ձու չկերավ և ասում էր, թե չկա ավելի զզվելի բան, քան երբ սպիտակ կլոր ձվից դուրս է ծորում դեղին լուծույթ։ Հիչքոնը վախենում էր նաև այն ամենից, ինչ նովալի ձև ուներ, անգամ հրաժարվում էր նայել դրանց վրա։ Զիգմունդ Ֆրեյդ։ Հոգեվերլուծության հիմնադիր Զիգմունդ Ֆրեյդը վախենում էր նայել մարդկանց աչքերին, հենց այդ պատճառով էլ ստեղծել էր այցելուի հետ շփման այն տարբերակը, երբ վերջինը սպարկում է թիկնաթորին, իսկ հոգեբանը նստում է նրա ետևում։ Ֆրեյդը նաև սարսափում էր 62 թվից և երբեք կանգ չէր առնում այն հյուրանոցներում, որտեղ կար 61-ից ավելի սենյակ, որպեսզի իրեն հանկարծ չտրամադրեն համար 62 սենյակը։ Սալվադոր Դալի։ Հանրաճանաչ նկարիչը սարսափելի վախենում էր ծղրիդներից։ Նա երբեք բակում սուրճ չէր խմում, խուսափում էր ջրային տարածքներին մոտ լինելուց, որպեսզի չհանդիպի ծղրիդների։ Եթե ես կանգնած լինեմ անդունդի եսրին և ծղրիդը թռչի դեմքիս վրա, ես կնախնդրեմ անդունդը նետվել, քան թե հանդուրժել նրա հպումը մաշկիս վրա։ Նրա ցատկերի ձայնը ողջ կյանքս հետապնդում են ինձ, կարծես հոգիս խելագարության հասցնեն։ Գրել է Դելին իր ֆոբիայի մասին։ Իոսիֆ Ստալին։ Իոսիֆ Ստալինը վախենում էր, որ իրեն կթունավորեն։ Այս վախը կոչվում է տոքսիկոֆոբիա։ Թերևս հենց այդ վախն է Ստալինի համար որոշիչ եղել շատ ենթակաների ճակատագիրը վճռելու հարցում։ Եվ քանի որ նա գիշերները չէր քնում, ենթադրվում է, որ նաև ունեցել է վախ քնից, սոնիոֆոբիա։ Նա քնում էր միայն այն ժամանակ, երբ ամբողջությամբ ուժասպառ էր լինում։ Օնորե դե Բալզակ։ Մեծանուն գրող Օնորե դե Բալզակը սարսափելի վախենում էր ամուսնանալուց։ Երկար տարիներ նա սիրահարված էր մի ամուսնացած կնոջ, Կոմսուհի Էվելինա Հանսկային։ Երբ 10 տարի անց նրանք նորից հանդիպեցին, Կոմսուհին արդեն այրիացել էր։ Բալզակը 8 տարի շարունակեց հակառակվել, սակայն Կոմսուհին ի վերջո համոզեց նրան ամուսնանալ։ Վախից գրողն անգամ հիվանդացավ և նամակ գրեց սիրելիին, թե նա իրեն ավելի շուտ դեպի գերեզմանոց կուղարկի, քան թե եկեղեցու խորան։ Հարսանիքն այնուամենայնիվ տեղի ունեցավ։ Բալզակին խորանին մոտեցրին սայլակին նստած, որովհետև քայլել արդեն չէր կարողանում, իսկ պսակադրությունից 5 ամիս անց գրողը մահացավ։ Օֆրա Ուինֆրի։ Հանրահայտ հաղորդավարուհի Օֆրա Ուինֆրին սարսափելի վախենում էր մաստակ ծամելուց։ Բանն այն է, որ Օֆրայի տատիկը հավաքում էր մաստակներն ու շարում սեղանին։ Դա Օֆրայի համար այնքան տհաճ էր, որ նա սկսեց վախենալ մաստակներից։ Մի անգամ նույնիսկ շպրտել է ափսեն, որովհետև դրա ծայրին մաստակի կտոր էր կպած։ Օֆրան արգելում է նաև իր աշխատողների նկարահանման հրապարակում և խմբագրություններում մաստակ ծամել։ Վուդի Ալեն։ Վուդի Ալենի վախն անցնում է բոլոր սահմանները։ 80-ամյա դերասանը գրեթե ամեն ինչից վախենում է,
Հասարակ ֆոբիաներից բացի, ինչպիսիք են վախը բարձրությունից, փակ տարածություններից, միջատներից, նա ավելի տարօրինակ վախեր էլ ունի։ Օրինակ՝ վախ վարգույներից, վերելակներից, կենդանիներից, գետնանուշի կարակից եւ այլն։